ասեմ ցույց տալ, մենք շարժվում ենք մեր ժողովրդի ասածով։ Մենք անում ենք այն, ինչ որ մեր ժողովուրդը ուզում է։ Բառից բուն իմաստով։ Հակառակ դեպքում մենք 2021 թվականին ընտրվելու շանս ոնց կունենայինք։ Ոնց կունենայինք։ Շաբաթը 4 անգամ հեղափոխություն էին անում, բայց հեղափոխությունները ինչի՞ չեն հաջողվել։ Հայ առաքելական եկեղեցու բռնազավթածների մասին ենք խոսում։ Ես էլի ասում եմ, մեկը հարց չի տալիս։ Իբր Կտրիչ Ներսյանը իր անունը դրել է ամենայն հայոց կաթողիկոս։ Բա ամենայն հայոց կաթողիկոսը վեր կենա, ասես կառավարության եւ այս կուսակցության օգտին մի քվեարկեք ժողովուրդ եւ այլն եւ այլն, այդ կուսակցությունը գնա ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ստանա։ Այդ ժամանակ Կտրիչ Ներսիսյանը կարգալույծ եղել, որ հայ ժողովուրդը իրան ասել է, դու ով ես ընդհանրապես։ Դու քեզնից ինչ ես ներկայացնում ընդհանրապես։ Էս բան չի, էս գիտակցված չի։ Ժողովուրդը իրան կարգալույծ է արել վաղուց։ Եվ մենք որպես ժողովրդի լիազոր ներկայացուցիչները պետք է այդ վճիռը պետք է կատարածվի։ Բայց ոչ նենց, որ ուզում են բռնություն, տեսարաններ, բան, ոչ մի բռնության կարիք չկա։ Բռնության կարիք չկա։ Պետք է ընդամենը իրողությունները արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ըստ էության սա շատ հետաքրքիր զրույց էր 004 շրջաբերնականի անփառունակ վախճան։